Բար եւ ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հարուստատեսության լուրերի հիմնական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Քվյարկեցիք Արեմության Հայաստանը խորհրդարանին ապագա պատգամավորների ցուցակին, Հայաստանը Հանրապետության արտաքին գործերի փոխնախարարը ու ԵԽ ԳԽ հատուկ ներկայացուցիչը Արցախի Հանրապետության ժողովրդի իրավունքների հասցեագրման կարևորությունը վերահաստատան, Արցախա ներկայացուցիչներին թողալցուն ՄԱԳ-ի փախստականների ֆորումի մասնակցին, մոտ ապագայում Բաքու խաղաղության պայմանագրի վերաբերյալ Հայաստան ամերիկնաբանությունների պատասխանելու է, ԱՄՆ-ն հավատում է գերիների փոխանցումից հետո Հայաստան-Ադրբեջանի միջև խաղաղության հնարավորությանը, Հորդանանա Միջնադարյան ամրոցումը ճարված հայերեն արձանագրությունների վերաբերյալ թեզամանրամասն է։ Արեմության Հայաստանը Հանրապետության խորհրդարանը ընտրական հանձնաժողովը Արեմության Հայաստանը խորհրդարանը 2023 թվականի օրից դրական ընտրությունների թեկնածուներին պաշտոնական ցուցակն է նշանստամ։ Ձեզ հրավիրում ենք Արեմության Հայաստանը Հանրապետության ապագա խորհրդարանի ընտրությանը։ Պրոստը պիտի հարցված ձևաթուղթ լրացնիկ, մինգել կողմ կամ դեմ քվիարկիկ։ Լրացված ձևն էլ վերջում ուղարկել կոճակը հոպը կտամ ղարկում։ 2023 թվականի դեկտեմբերի 8-ից ժամը 8-ից մինչև 2023 թվականի դեկտեմբերի 15-ից ժամը 12 ձևաթուղթը պեցային են։ Հայաստանը Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը փախստականների համաշխարհային ֆորումի շրջանակներումը դեկտեմբերի 14-ին Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի միգրացիայի փախստականների հարցերով հատուկ ներկայացուցիչ Լեյլա Կայացկին հետ է հանդիպել։ Հայաստանը Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտնում է, որ հանդիպման վախտը անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման արդյունքում Հայաստան եկած 105,000-ից ավել բռնի տեղահանվածների վիճակին։ Վահան Կոստանյանը սոցիալական տնտեսական առողջապահական մինգել իրավական դաշտումը փախստականների կարիքներն հոգալի նպատակով Հայաստանը Հանրապետության կառավարության կողմից իրականացվող քայլերն է ներկայացրել։ Ընդգծվալա նաև, որ Հայաստանը ակնկալում է միջազգային հանրության լրացուցիչ քյոմագե, ըստ աղբյուրի Արցախա ժողովրդին իրավունքների հասցեագրման կարևորությունը վերահաստատվելա, այդ թվում հաշվի առնելով ՄԱԳ-ի միջազգային արդարադատության դատարանի նոյեմբերի 17-ի որոշումը։ Ժնև ՄԱԳ-ի փախստականների միջազգային ֆորումն է քինա։ Մեր տեղեկություններով համաժողովին Արցախա հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներն էլ պիտի մասնակցեին, բայց վերջին պահին յուրանց վիզան ատկազն արալ։ Արցախա Հանրապետության Հայդրուտ քաղաքի քաղաքապետ Վահան Սավադյանը հայտնելավ էր, դեկտեմբերի 11-ին դեսպանատունը մերժալա յուրան վիզա տալը։ Յուրանսելավը համաժողովին մասնակցող հայկական պատվիրակության մեջին Արցախա ներկայացուցիչներն կավեջ։ Կարել չու մասին թախային ինձ մերժալ, գիտում չու որոշումը քաղաքական թա ուրիշալ պատճառավա մերժալ։ Հալան վեշ մի պեն պարս չի։ Հայաստանը արտաքին գործերի նախարարությունն էլ չի հինչ որ պարզաբանում տվալ, բայց այս ամեն ինչը տարօրինակ է։ Նկատի ունենալով վեր ուղևորությունը գործնականա ու նպատակ ունեցալ աշխարհի փախստականների ու իրանց իրավական խնդիրները ներկայացնել, սա ավելի տարօրինակ է թվա։ Մոտ ապագայում Բաքու ներկու երկրների միջև խաղաղության պայմանագրի նախագծի մասին Երևանը ամերիկնաբանություններին պատասխանելու է։ Սրա մասին APA գործակալության փոխանցումը Բաքվի արտաքին գործերի նախարար Ջեյրուն Բայրամովն է հայտարարել։ Այս պահի դրությամբ ադրբեջանական անկյունը հայկական անկյունը ստացած ամերիկնաբանությունների մասին յուրան կարծիքն է ձևավորում։ Մեր պատասխանը էսա տալյունք Հայաստանին, նշала Բայրամովը։ Յուրան խոսքով մենք երկու երկրներն հարաբերություններ կարգավորելի հետի պատմական հնարավորություն ունին։ Դեկտեմբերի 6-ին Բաքվի ղեկավար Համ Ալիևը Հայաստանը իշխանությունների մեղադրալա խաղաղության փաստաթղթեն երան աշխատանքը ցիկ-ցիկ հնելի մեջ։ Յուրան խոսքով Հայաստանը 70 օրա պահանջալ Ադրբեջանը ամերիկնաբանություններին պատասխանելի հետի։ Բաքվի նախագահը նշալ ավերընդհանուր Արման Բաքվի ու Երևանի միջև խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ ամերիկնաբանությունների շուրջ 5-6 փոխանակում է իրալ, իսկ վերջին դնում են Ադրբեջանը Յուրան վերջին ամերիկնաբանությունները սեպտեմբերի 11-ին աղարկալ։ Հաջորդ օրը Արևելյան Հայաստանը հայտարարել է վերապատասխանել Ադրբեջանի ամերիկնաբանություններին։ Միացյալ Նահանգներն հավատում է, որ Արևելյան Հայաստանի Բաքվի միջև խաղաղություն հնարավոր է գերիներին փոխանակելուց հետո։ Լրագրողներին ԱՄՆ պետքարտուղարության մամլոյց ծառայության ղեկավար Մեթյու Միլերն է ասել. «Մենք ողջունում ենք հայ-ադրբեջանցի գերեվարված քաղաքացիների վերադարձը, մինչև տեղեկություններին վեր երկու անգյուն էլ վստահության ամրապնդման ուղղված լրացուցիչ միջոցներ ենք քննարկում. Մենք հավատում ենք, որ խաղաղությունը հնարավոր է, եթե երկու անգյուն էլ դրանց պատրաստին»,» ասել է պետքարտուղարության ներկայացուցիչը։ Միլերը մինչև ասել է, ԱՄՆ-ն շարունակ Բաքվի ու Երևանի հետ այդ ուղությամբ գործանել է։ Դեկտեմբերի 13-ին Արևելյան Հայաստանն ա Բաքուն տարբերված ձերբակալված գերիների փոխանակումն արալ։ Հիշեցնենք, որ Հայաստանի ու Բաքվին միջև գերիների փոխանակման պայմանավորվածության մասին էստեռնվա դեկտեմբերի 7-ին հայտնի դարral։
ԵՊՀ մշակութաբանության ամբիոնի վարիչ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Համլետ Պետրոսյանը բուհմու դեկտեմբերի 13-ին իլեզ դասախոսության վախտը մանրամասնեան ներկայացրալ Հորդանանա Շոուբա կամրոցին արշավախմբի հնագիտական հետազոտություններից հետո հայտնաբերված թայզա հայերեն արձանագրությունների մասին։ Շոուբակի պեղումներին վախտը պատահական ոչ մշակութային շերտումը թափվածքը հռցնելիս հայերեն արձանագրություններով սալաքար ընճարալ։ Մանրամասնա Պետրոսյանը ավելացնել ավերդը հնագետակեցալ։ Դվինա արշավախմբի անդամ Տատյանա Վարդանեսևին հետ հնագետինը սելավը Հորդանան հայկական ավելի ակտիվ ներկայությունը խաչակրած արշավանքներին վախտնա զգացվալ։ Արդեն 12-րդ դարից հատկապես խաչակրած 3-րդ արշավանքին վխտեն շատ ինտենսիվ Կիլիկյան Արքունիքին, Հորդանանյան առաջնորդ Սալահ Ադդինին ու խաչակիրներին միջև կապերա իլել։ Շոուբակ ամրոցումը հայերեն արձանագրություններով սալաքարեր խաչակիրներին սարքած եկեղեցու հարավային հատվածին նստակացած տարածքը մքրելիս ընճարալ։ Նախնական վարկածավ տարածքում ընդարձակ գերեզմանոց է իլել ու բացառվում չի վերեց սալաքարերը ծակումն տրահինչ-որ կառույցից։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետի, ուժեղ կացիք։ Արարատ մեզ ուշտանիս, հաղթանակները պանձալի, հոգու խորքում անձայնալիս, դարդու ցավեն անցյալի։ Չէ որ նույն է այստեղ իջել, հայն է վեր է այսօրի, ով աշխարհին փորձի ստել, կդրենք լեզուն սրովի։ Չէ որ նույն է այստեղ իջել, հայն է դեր է այսօրի, ով աշխարհին փորձի ստել, կդրենք լեզուն սրովի։